ը պատերազմից հետո սկսեցին շատ այսինքան հոգեվորականներ մարտիկ տարածել։ Մենք պետք է ապաշխարեն կազմովին Աստուխոս կասում որ կենթանիներն են, են Աստու այդ խոսում, բայց դրանից իրեն հոգեվոր հոգեվոր չդարան։ Դա մի երակի sense 3 աստիճան ունեցող, 3 փուլ ունեցող, 3 դուր ունեցող, ինչպես ուզում եք ասել, այդ ժողովրդի հոգեբանական վիճակի մեջ հենց մի ատլաս ենք ծոն պահի գանկ միջև մեռնել է դրանք մեզ հետ են լինելու աղոթում եմ մեղ չգործեմ բայց ուշքումիտքը եւ աղոթքս բrcծնի վազեմ այդ բանը գործեմ էս չի լինի սենց հա ոցում քես իրլի հանդիսատես էս իմա գտնում եմ սուր բարության տաճարի մեջ հայոց երկրորդ կողոգոթա կամ վերնատուն ոչվող եկեղեցվո մեջ։ Հիմասուրբ տաճարը փագ է, ժամինին փագվում է եւ ես այս շափատ իմ շափատն է ժամարարության պատարակ մատուցելու ծիրոջ գերեզմանի վրա։ Արդեն սովորություն է դարձել ռուսերեն լեզվով, եթե ժամարարեմ, որովե մի տեսահորովակ եմ զայնագրում, տարբեր նյութերի մասին լինի հոգևոր խրատական կամ պատմական մեր եկեղեցվո մասի։ Երբ որ Երևանում եի, Հայաստանում եի, շատերը մտածան Սուրբովանես եկեցումեջ եւ ու ու հետ որ հանդիպեցի մեր հաղորդատյալներից իմ հետեւորդներից այս իմ YouTube-յան ալիքի խնդրեցին որ նաեւ գոնե հայերեն որոշ տեսահոլովակներ պատրաստեմ, ուստի այս անգամ որոշեցի սուրբ հարություն տաճարից խոսեմ հայերենով Տարբեր նյութեր կա եւ նյութերը շատ են խոսելու համար շատ կարեւոր է ես միշտ ընդգծում եմ եւ խոսում եմ որ քրիստոնեան հավատացյալը դիտակից մոտ են ահավատքին որտեղ քրիստոնությունը դա դիտակից ահավատք է եւ կրոն է այսպես ասեմ Եվ քրիստոնյան պետք է հասկանա, ինքը ինչու է աղոթում, ինչու է պահպանում, ինչու է եկեղեցի գնում եւ այլն, եւ այլն, ինչու, ինչու։ Առանց հասկանալու, եթե որ ինքանում է, դա ինքը հոգեոր աճ չունենում։ չու Այս պատճառով է, որ շատերը չեն հասկանում հոգեոր կյանքը ինչ է եւ երևի նկատել եք կամ լսել եք, որ իրենք բաժանում են կյանքը կարծես թե երկու մասի, օրինակ ասելով հոգևոր կյանքը ինչպես է հոգևոր կյանք գիտեք ես միշտ նոթացել եմ հոգևոր կյանքը քրիստոնեան արդեն հոգևոր մարտ է ինքը չի կարա ունենա հոգևոր կյանք եւ ոչ հոգևոր եթե ինքը քրիստոնյա ինքը հոգևոր մարտ է եւ շատերի համար հոգևոր կյանք հասկացողությունը դա չափանիշ է այն բանը որ ինչքան է աղոթում ինչքան է պահ բա ում ուխտа գնացությունները որքան գնում, եկեղեցի ինչքամ գնում, որքան է ցնգի գալիս, երկրպագություններ անում մրցումիպես են ընգնում, դեղ 101, 1000 հատ երկրպագություն անում, այսինքն, այսինքն, եթե դու այսպիսին ես, ուրեմն դու հոգևոր մարդ ես։ Եվ սատանան այսպեսով խափում է քրիստոնյային հեռացնելով, որ ինքը մտածում է, այ դա է հոգևորը, hiçեք նա քրիստոսի մեջ ծիրոջ խոսքը է որ տաճար երկու հոգի մտան այն առակը հա մեղավոր մաքսավորը եւ մե ոմն արթարի մասին ֆարիսեացին եւ տաթեվացին ասում են որ նա մեղավոր մտավ եւ արթարացած գնաց այդ մաքսավորը իսկ այնի արթար մտավ ֆարիսեցին դատապարտված գնաց որովհետեւ նա չափանիշեր անում իրեն համար պահքը աղօթքը ինքը աղօթում ինք է պահքը պահում Եվ այդպես շատեր մեր հավատացյալներից մոլորվում են, այսպես ասեմ, կամ իրեն սխալ ուղղորդում են, որ չափանիշ են դնում այդ արտաքին բաները, որը դա պետք է լինի մեր կյանքի մասը։ Գիտեք, աղոթքը դա աստուծոս զրուցելն է, զրուցել են, ինչպես Տաթևածին ասում, ասում է, թե քոր մենք սուրբ գիրք ենք կարդում, աստված եմ ես հետ խոսում, եթե քոր մենք աղոթում ենք, մենք ենք աստուծո հետ խոսում։ Այսինքն աստուծո հետ խոսելը դա նույնպես ասեմ մի նշան չի որ դու կարաս հոգևոր լինել։ Աստուծո խոսքը ասում որ կենթանիներն են ասում այդ խոսում, բայց դրանից իրեն հոգևոր հոգևոր չդառան։ Դրա համար շատ կարևոր է սիրելիներ որ մարդ գիտակցի թե ինչու է այն ին քաոթում, ինչի համար է, դա պետք է ինչի համար է պահք պահում եւ այլն եւ այլն։ Եվ, եվ որըտա գիտակցում է, հասկանում է, անցալում է իր կյանքը ուրիշ ձև է դառնում։ Գիտեք, քրիստոնեայի կյանքի իմաստը, կյանքի իմաստը աստծուն մոտենալն, աստծուն սիրելն է։ Սա է կյանքի իմաստը։ Մնացած բաները, որ մեր կյանքի մեջ տեղի ունենում, դա միջոցներ են։ Դ, Միջոց են նույնիսկ եթե դու པարսմի բժիշկ ես, հոգեվորական ես, հավաքարար ես, բոժը ուսուցիչես դամիջոցներ են նախագահ ես նախարար ես չեմ գիտե ինչի ինչ, ինչ պաշտոնի վրա ես ե, ե, եպիսկոպոս ես դու դամիջոցներ են որի միջոցով դու մոտենում ես աստծուն աստված քեզ այդ ուղությունը տվես դա քեզ օգնես որ դու դրանով առաջնորդվես որպեսի դրա միջոցով դու աստծուն մոտենաս բայց շատեր էլի նորից կկնում եմ կներեք որ Ինչ-as թվում է, եթե դու շատ աղոթում ես, ուրեմն դու հոգևոր ես։ Չափանիշը դա է, եւ մենք շատերը սկսում են փնտրել հոգևոր արժեքները եկեղեցով, այսինքն փնտրում են հարանձ վարքի մեջ մի ճկնաուր գեդիններ քնու, մյուսը երկար աղոթում է եւ մենք փորձում ենք կրկնօրինակել դրանք։ Բայց գիտեք հետաքրիչն է, որ մեր եկեացին, մեր եկեեսفو հայրը շատ ճկուն եւ իմաստուն են եղել ժամանակին, որ վարկ սրփոցը սրփերի վարկերը մեր եկեց ու շատ համառոտ եւ կարճ են դվե։ Իրանք չեն խորացե, չեն այդքամ շեշտ ադրել իր այդ արակինությունների վրա աղոթելու, պահքի եւ այլն։ Այ ավելի դրել են նրանց հավատքի արարքինի գործերը, այսինքն բարի գործերը եւ այլն եւ այլն, այլն։ Դրանց վրա են դրե, որբիսի մենք չշեղվենք։ Բայց ցավոք սրտի դա պատճառներից մեկը ինչու ենք մենք այդպես շեղվում, այսպես ասեմ, դա մենք օտար օտար ուսումնունքների այո ուսմուն ուսումքը օտար եկեղեցիների փորձառությունն է այսինքն պրակտիկան sense ասեմ դա ենք մենք բերում եւ դա ուզում ենք մեր վրա ինչ որ ասած այդ վերում այդպես մեր վրա քաշել բայց դա չի լինի շատ բաներ կա ինչ որ օրինակ գնեմ էլի ծիրան եթե պետք է ուտես պետք է հայաստանի արևի ջրից եւ հողից ծնված ծիրանը ուտես որ ու հասկանաս ծիրանը ինչ է օրինակ այստեղ իսրայելում ծիրան կա բայց ուտում ես ծիրան չի հասկանում եք այդպես էլ շատ բաներ կա աստված մեզ յուրովին ճանապարհ է տվել յուրովին բան է տվել մեր ժողովրդին պատահական չի որ այսօր մենք մեր եկեցու հայրը չեն թողե գրականություն ճկնաուական գրականություն հոգևոր չեն թողե որ այսինքն մարդը ինչպես ճկնի ինչպես ասանի թե չէ շատերը գճվեն կամ լրիվ կշեղվեն եսիմինչ կդառնային դրա համար հայրը զգուշ են ըղե եւ իմաստուն են ըղե որ այդ բանը մեզ չեն թողե այսքան մի նախաբան ստացվեց գիտեք Այսօր մենք գիտենք, մեր եկեղեցին մեզ շատ բան ուսուցանում է։ Իսկ մենք ցավոք սրտի մեր հավատացյալները չեն տեսնում եւ քարոզիչներ են լինում լինի հոգեորականներից եւ լինի աշխարական մարդկանցից կամ ոչ հոգեորականներից, այսինքն սարկավագ, ուրարագիր, դպիտ, որոնք քարոզում են, դա շատ լավ են անում հետաքրքիր կարոզում են, բայց սխալ ուղղություն են տանում, ոչ թե հատուկ միտումնավոր են անն, որտեվ իրենք╚են լավ չեն հասկացել իմաստը շատ բաների, օրինակ այս վերջի պատերազմից 2020 թվականին, երբ որ նոեմբերյան, հա, այս սեպտեմբեր-հոկտեմբեր այդ պատերազմը, որ եղավ Հայաստան Արցախում, պատերազմից հետո Նայան, սկսեցին շատ այսինքն հոկեվորականներ մարտիկ տարածել։ Մենք պետք է ապացուրենք աշխարհին կասկովին, այս ինչ որ մեզ հետ պատահեց, դա մեր մեղքերի պատճառով է եւ մենք պետք է ապացուրենք։ Ու նույնիսկ մի մի հոկի ճասեմով ինձի հեր հերոխ հերախոսով զանգեց, խնդրեց, ասեց հայր Ղևոնդ, խնդրում ենք մի տեսահոլովակ պատրաստի։ Կոչ արա, որ արդեն 2021 թվականի առաջաւոր պահքներ մոտենում Հայաստանի մեջ ասաց կոչ արա որ ժողրդը ապաշխարի հայ ժողրդ հայազգ ապաշխարի եւ առաջաւորած պահքը 5 օրը ծոմ պահի բանչուտի չխմի ես հարցացի ինչու դե մեր մեղքերի պատճառով էս ամեն ինչը մենք պետք է ապաշխարենք դ레스 ասի հարցեր ունեմ սիրելիս ուսումեմ հասկանամ նախ ես չեմ կարա կոչանեմ գնացեք բան մի քերեք առաջին հերթին որովհետև ես չեմ ուտել ես ինքս չեմ պատհելու դա այսինքն ծոն պատելու որովհետև մարմնիս տակարություն կա եւ այդ հնարություն չկա անեմ եւ ինչպես ես ինչ համարձակություն պետք է ունենամ որ ուրիշերին կոչանեմ գնացեք դուք ես Երուսաղեմում այստեղ տակտակ տեղում նստած կոչանեմ մեր շորթին բան չուտեք շորթ դա սխալ է երկրորդը Եթե որ մարդիկ հոգեբանական շատ ծանր վիճակեր եթե հիշում եք հիմա այլ այդ վիճակը միջ թեթևացել է թե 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 վացել, բայց այդ օրերին ի՞նչ ծանր հոգեբանական վիճակ էր այդ ստրեսային վիճակների մեջ մարդուն հələ դնես ծոմը 10: Այսինքն, ինչպես տերը ասում, ասումա դուք բերեք դնում մարդկանց վրա ոչ ինքներդ եք паում, ոչ էլ ասինք արխայություն չեք մտնում, ոչ էլ ուրիշներին եք դուք տալ, այդ բերը մարդկանց վրա եք դնում: Այսինքն, այդ ժուրթ այդ հոգեբանական վիճակի մեջ հələ մի հատը ասենք ծոն պահի: Եվ հարցնում եմ, ասում եմ, լավ, ես կոච්ա արեցի հայ ազգին։ Հիմա այդ հայ ազգով է, ո՞մեր ժողովուրդը, մեր ազգ, ասում եմ, բայց լավ, ես լինելով Հայ ԵԿՍՈ հոկեվորական, իմ շատ-շատ կարող եմ կոච්ա անել մեր ԵԿՍՈ հավատացյալներին։ Որտեւ այսօր հայ ազգի ասելով ազգ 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 ազգ, մենք նաև ունենք շատ աղանդավորներ, հայ ազգի մեջ կա կախկեդոնականներ, այսպես ասեմ, հայաց կասելով հեթանոսներ կան, անաստվածներ կան։ Ես մարդկանց որակների մասին չեմ խոսում մարդկային, կարողա ինձանից շատ լավն են, բայց դավանական իմաստով, ասում եմ, ես ինչպես իրենց կոչ անեմ, ասեմ, գնացեք, ծոն պահեք, ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Երկրորդը՝ ի՞նչ է նշանակում ապաշխրել ի՞նչ մեղքի համար։ Այսինքն այն մայրը, որ ի՞նչ զավակը զոհ հեղավ մահացավ պատերազմ դաշտում, հա, կամ ամուսին կործրեց ատ գինը կամ մեկը ծանողը, հա, ես իրան ցասեմ գիտեք ինչ, մայրիկ կամ տիկին, ես ինչ որ ողավ, կո տղան ամուսինը հարազատը որ զոհվեց անտեղ, կո մեղքերի պատճառով: Այսինքն մարդու վրա էլ մի բերել դնենք, հա, ասենք կո մեղքերի գնա աշխարի: Եվ երրորդ ասում եմ, ո՞ր մեղքի համար: ո՞ն ասում ես ի՞նչ մեղքերի համար։ ասում եմ ի՞նչ մեղք։ Մարտը պիտի ապաշխարի, պետք է հասկանա ի՞նչ է ապաշխարում, ի՞նչի համարա զղջում, չէ՞։ Ես Աստվածալ նույնիսկ չի պահանջում Մարտուս մի բան ապաշխարի, որ եթե այդ Մարտը չգիտի ի՞նչ է դա։ Ինչպես ապաշխարեմ մի բանի համար, զղջյամ, որը չգիտեմ որ մեղք է։ Երկրորդ, երրորդ, չորրորդ արդեն, հա ը ինչպես կարելի է մեր հավատացյալը որ մեր եկեսու հավատացյալ է որ ամեն իրագի գնում է եկեղեցի մեծի պահոց շրջանին պահկե պահում այսինքն գիտაკից գիտ հավատացյալ է քրիստոնյա է ինքը արդեն գիտի որ կա մեղք հասկացողություն կա շղճում կա ապաշխարություն ինքը հասկանում է ուստի մնում է ես ի՞նչ ասեմ ու այդ մարդը այլ չկարողացավ ինձ պատասխանել մեղքերի համար իսկ գալով այն մարդկանց որոնք հայ եկեղեցու եկ հավատացյալ չեն, ան հավատ են, հետ անոսություն է եւ այլն, եւ այլն, իդենց ի՞նչ ասեմ ապաշխարի։ Նույնիսկ Պողոս Առաքելան, որ մտավ Աթենքո, մտավ տաճարը, տաճարի մեջ բազում ճոստվացների արձաններ կար, ինքը չէլով ասեց, ապաշխարեց է, կայ այլանդակներ, մեղավորներ, դժողքեր գնալու։ Ինքը ինքամ ճկուն իմաստուն էր, մտեցավ արձանտեսա, որը աներեւույթ աստցուն էր եւ դա տեսնելով ինքը ասաց ես ես աստցուն եմ քարոզում որը եկավ իրեն խաչեցին հարություն առավ եւ որ ասեց հարության մասին խոսել շատերը ցիծաղացին գնացին բայց ինքը խոսեց աստցու մասին այսինքն մարդկանց պետք է աստցու մասին խոսար ոչ թե ասեմ ապաշխարեցեք որտեւ դու հայ ես հա կո մեղքի պատճառով ա ըղը որ դու այս պատերազմը པարտվեցին կամ ինչ հիմա այդ թեման չի չեմ ուզում խոսել պատերազմի ինչու ինչուներ, բայց հոգևոր առումով սիրերներ։ Ապաշխարություն դրա համար այսօր որ լսում եք, Ձեզի կոչ են առում ապաշխարեցեք, պետք է ապաշխարեք, զգուշ եղեք որտեվ դա մեր եկեղեցու բանի հետ կապ չունի։ Դա աղանդավոր, բողոքական մի բան է, որ օրնակ հավաքվում են աղանդները, երբ եթե գիտեք, մի սրահի մեջ, այնտեղ մեկ ինչ-որ թե խոսում ա մի բանի մասին, верջա ապաշխարեցեք, մեկ էլ նոյնա ես մեղավորim Աստվածից ների, մեկ էլ Աստված քեզ ներեց, Ալելուիա, դու փրկվել ես։ Դա այդպես չի։ Ապաշխարությունը իրենն դա եկեղեցու 7 հօրդներից մեկն է։ Ապաշխարություն՝ իրարից գամի երակի sense 3 աստիճան ունեցող, 3 փուլ ունեցող, 3 դուր ունեցող, ինչպես ուզում եք ասել, առաջինը դա շղճում, գիտակցել, որ դու մեղք ես գործի։ Ես օրնակ բան գողացա։ Ես գիտակցեցի, որ դա գողացել եմ, ես ցավեր եմ տանում, ես դժվարա ինձ ապրելը։ Ես շղճում եմ, ես ոստուհի եմ սկսում եմ խնդրել խոսել, որ ինձ ների, բայց չեմ կամ խաղացվեմ մյուս փուլը, որ մեր եկեղեցին սուրեստնա դա գնալ քահանայի մոտ, ինչպես Գրիգոր Տաթևացին ասում, խոստովանություն ար վոտն քահանայիս, այսինքն պետք է գնան քահանայի մոտ, որտեվ ինքը իշխանություննի թողելու, արྩակելու։ Եվ մենք գնում ենք եկեղեցի։ Գնում ենք եկեղեցի, խնդրում ենք քահանային, որ մեր մեղքը խոստովանում ենք ասում ենք էս մեղքն եմ գործել և քահանան թողություն է տալիս և այդ եղից մի դուրբ ասում երրորդ բանին երրորդ ճանապարը այսինքն վերջնական դա ապաշխարությունն է ապաշխարություն գործով ուղղելու համար փոխվելու պո, համար եթե գողացել եմ լավ զղճացի խոստովանեցի այլևս էլ չեմ գործելու այդ մեղքը քանան ասում օրինակ չէ մեր եկեցի օրենքով 4 անգամ ավելին տար վերադարձրու հիմա իհարկում էլ չգրեք բաուրեիս դեպքերում այսքան բան գողացա այսքան մենք հիմա դրա մասին չենք խոսում այ ես օրինակ եմ վերում եթե մի հատ ես գողացե գնա 4-ը հատը վերադարձրու այсин դրանով դու ծույց ես տալի գորսնականով ծույց ես տալի որ դու զղջում ես որ դու արդեն մեղքից ուզում ես ազատագրվել ու այդ ճեվով գորսնականով ապաշխարում ես օրինակ եթե որ զղջում ենք աստված ներում ա Աստված ողորմած ա ներում ա, եթե որ զղճած ուր էլ լինես։ Քահանային ես խոստովանում, այդ թույնը մեր մեջից դուրս ա գալ, այդ կեղտը, որ մեր մեջ հիվանդությունը մնացել ա։ Գիտեք, եթե մար որ մարդ թույնավորվում ա, չէ՞, թունավորվում ա, սիրտ խառնոց ա։ Հա, ինքը գիտակցում ա, որ թունավորվել ա, այլ չի ани զղճումա փոշմանում ա։ Ինքը ի՞նչ ա անում։ Ինքը, կներեք, հետ ա ատ տալիս, փսխում ա, հա, դուրս ա տալիս այդ սախ, որ նոր հանգստանում ա այդ քերտը դուրս է գալիս, այeto նոր արդեն կամած-կամած սքս մաուտելիկներով -կամած ուժերը վերականգնել։ Այդպես էլ այդ ուտելիկը դա պահ կահոտ գողորմությունն է, որ մեր եկեղեցին հիմնական, ինչպես Գրիգոր Տաթևացին ասում, դա հիմնական մեր ապաշխարությունն է, դա պահ կահոտ գողորմությունն է։ Որը մեր եկեղեցին դրելա մեր, այսինքն որպես կանոն Հասկացա՞ք ինչն է իմաստը, այսինքն ապաշխարությունը դա ոչ չի ապաշխարեցեք, ես էլ գնամ, չգիտեմ ինչի համար ապաշխարեմ, հա։ Հələ մի բան էլ մարդկանց վրա βέρ դնեմ, ասեմ գնացեք այդ 5 օրն էլ ծոն պահեք, մի քերեք, որ Աստված ձեզ ների։ Մի քիչ տարունակ այդ մարդկանցից կներեք, ասում եմ, զգուշ եղեք, որտեվ ոչ թե իրանք գիտակ ծաբար ձեզ սխալ ճամփային տան ու իրանք էլ չհասկանալով, չիմանալով իրենք էլ են մոլորվում, ձեզել են ը մոլորության տանում։ Էլի ասում, մեր եկեղեցին ունի այդ կարգը ապաշխարության, եթե դու գիտակցում ես իրոք հավատացի։ դու մեղք ես գործել, ճանապարհը սա է։ ոչ թե գնաս տունը ապաշխարես աստվածքեզների, գնաս մի հինգ օրել ծոն պահես։ Այդի աղանդավոր մի բան է, հեռու մնացեք։ Իս գալով թե ինչու պահկահոտ կողորմություն։ Գիտեք, եթե որ ադամը Աստված Ադամին ստեղծեց, ինքը կատարյալ էր, ինքը կատարյալ ուներ 4 տարերկ մարմնի մեջ, հոգին երամասնյա էր, ցանկական, ծասմական, բանական, բաժին ուներ հոգու, այսինքն եւ մար տարարածը դամիտի էзерք էր, ինքը իր մեջ ամփոփում էր այն ամեն ինչ, որ Աստված ստեղծել էր ես աշխարի մեջ, ես դիե զերքում մարտու մեջ ամեն ինչ կար, այսինքն մարտը աստու պսակներ, գագաթ, ասենց այսպես ասինք փարքու պատիվներ, իր արարչագործության։ Օրինակ մենք բախկացած ենք 4 տարերքից, դա գիտեք, հող, ջուր, ոฐ, քար։ Դա կա բոլոր նյութական էակների մեջ, այսինքն բույսերից սկսալ, կենդանիներից, շոշապելի քար եւ այլն, հա բայց հոգու մասնիկները տնկական կամ ցանկական հա կենթանիների բույսերի մեջ զգացականը կա կենթանիների մեջ բույսերի մեջ չկա եւ կա բանականը մենակ հրեշտակների մոտ է որը մարդու մոտ էլ այսինքն մարդը նորից միտիե զերք է մի աստու արարչագործությունն է եւ այդ ամեն ինչը համերաշխ ապրում էր ադամի մեջ բայց ադամը մեղք գործեց մեղք գործեց այդ ամեն ինչը տակնո վրա եղավ խախտվեց խառնուեց է ինքը իր հանդեպ սխալ ելավ մերձավորի հանդեպ, իր կնոջ հանդեպ ինքը իրեն ողորմած չգտնվեց, այսինքն հազը Տերը Աստված դու որ այդ քանի քին տվիր, ինքնམ་ մեղավոր, այսինքն աստունը մեղադրեց եւ իր կնոջն էլ ողորմած չգտնվեց եւ աստծու հանդեպել, որ մեղադրեց աստծուն, այսինքն իրեք բան հանցանքել նայվ գործեց Ադամը։ Եվ դրա համար եկեղեցին Ինքայս երեք բանն է դնում բժշկության մեր հոգեի մեջ։ Աղոտ բան, օրինակ, պահքով մենք բժշկում ենք մեր ցանկական մասը, ցանկական տնկական մասը հոգու։ Այսինքն մենք մեր կամքն ենք կառավարում, մենք փորձում ենք, որ մեղքը գործելուց այսինքն ցանկություն է դա ամեն ինչը մենք պահկով մենք կառավարում ենք այսինքն երբ որ դու պահկես բամ ժուժ գալես դառն դու արդեն կարողանում ես ուրիշ մեղքերին էլ ասել ոչ հա ուրիշ ցանկություններին քիճերին դիմադրելու ողորմությամբ մենք բժշկում ենք հոգու ցասմական մաս որովհետև ցասմական մասը մենք ավելի բար կանում ենք մեր մերձավորին Իսկ ողորմությամենք ողորմություն ենք անում սեր ենք ցույցաբերում։ Մենք ողորմություն անելով մենք բժշկում ենք մեր ցանսմական mass-ը, որը անտեղի չցանան, չբար կանան։ Իսկ աղոտքով մենք բժշկում ենք մեր բանական mass-ը։ Հասկացա՞ք, մեր բանական mass-ն ենք բժշկում։ Դրա համար ՀԿՍ-ը հայրը շատ յակ համուտ ճկուն իմաստուն են ըղել որ այս ամեն ինչը պատահական չի դրել են որ ճշտը դրելն է բահ կաղոտ գողորմություն դա իրեք կարևոր մեր հոգին բժշկող բաներն ա որը բժշկելով նաև բժշկում է թե ֆիզիկականն եւ ամեն ինչը դրա համար սիրելիներ եկեղեցի ըստ voske berana հետաքրի բան է ասում հայրապետ այսինքն սուրբ հովանես Ոսկի վեր են հիդրապետը ասում է որ եթե մենք մեղ չգործենք պահք պետք չէ թողել հին այսինքն պակ պետք չէ բայց սկսվաս մտածել որ իրական եթե մենք ժուշկալ կլինենք չէ ժուշկալ կլինենք մենակ ուտելիքը չէ ժուշկալ կլինենք նաև ամեն մի ցանկությունների ամեն մի լեզվի սայթակման լսողության խոսելու շարժումների տարբեր մենք ժուշկալ կնենք հեն պահք պետք չէ թողել պետ Դրա համար եկղեցին իմանալու որ մարտիկը կարեն թունեն, վախկոտ են, են, են եսիմինչ ինչ-ինչ եւալը ժուշկալ չեն կարող լինել, չեմ գիտի ամբողջ տարին ապրում են անվայել ձևով, չեն աղութում քարքին, եկեղեցի չեն գնում, ողորմություն չեն անում։ Դրա համար տարվա կտրվածքով գոնե տարի մի անգամ եկեղեցին որոշումա մեծի պահոց շրջաննա դնում ապաշխարություն։ Գիտեք մեր տա Սուրբ Տաթևացին ասում է հետեւալը որ մեծ պահք մտնելու ծառաջ պետք է խոստովանենք, շգչանք խոստովանենք, որ կհանան ինձ վրա դնում ապաշխարություն։ Այսինքն մեծի պահոց շրջանը ունենք ապաշխարության մեջ ենք։ Սա է ինձ ապաշխարությունը, ու ամեն մեկըս գիտի ինքը ինչ մեղքը գործի՝ տարվա կտրվածքով, այդ շապաթվա կտրվածքով, ու մենք ապրում ենք, այդո տաթևացին ասում է, այդո էլ վերջում արդեն պահոց շրջանի վերջում մի հատ էլ ենք խոստովանում, եթե մենք էս ընդཐաշքում էլի սխալվում, մեղքեն գործում եւ վալեն։ Դրա համար ԵԿԱ-ի ու մեջ ինչ կա։ Ապրե, գիտեք, կարծ արձակման ապաշխարողների ավակ 5 շաբթե օրը, չէ՞։ Արձակում են տալի մեր հավատացիալին, որոնց 40-անի օրը ծ շրջանի մեջ էս ապաշխարության մեջ են դիտակից վերցնում։ Դրա համար շատ մարտիկ կա, որ ասում են, ինչու մենք հաղորդություն չենք առնում էսի պահոց շրջանում։ Ինչու՞ check մտածե որովքե՞ն ապաշխարության մեջ ենք մենք իսկ ապաշխարության մեջ գտնվող մարդը արժանի չի ար, ճաշակելու տիրոջ մարմինն ու արյունը համեն պատարակին չէ երկու միвок երեխայի ցանմակրից ապաշխարողած մարդիկ դուրս էին գալի գավիթ դառամար մեր եկեղեցում գավիթում էին աղօթում գավիթի մեջ էին մարդիկ աղօթում հետո դեռն ծացկն են լինում Հիշում եք, չէ? Ես այս ժամը որ հարեցվում դասմա, մենք ինչա չգիտենք։ Միապել կրկնություն է, որ հասկանաք, որ մեր եկեցին, սա ամենbaş սօր ասելա, դրա որ պետք չկա մեկին լսեք, որ կոչամ, ապաշխարեցեք, հա։ Ուրեմն այս մեր եկեցին, այս ամեն ինչը դրելա, ուշադիր եղեք եկեղեցուն հետևեք։ Ոչ թե ինչ որտե քարոզիչների։ Նորից գալով այս ամենին մենք էտ ապաշխարությամբ իսկ հիմա հարցը բա քահանաները ո՞նց են հարցում հա քահանաները իրոք պետք է այնքամ բարձ լինեն իրականում իրանք ապաշխարության կարիք չունի քահանան եթե ինքը կարիք ունի ինքը արժանի չի քահանա լինելու սա էլ մեր ԵԿՀ-սու հայրերի խրատականը ցավոք սրտի մենք այսօր տկար ենք մենք էլ ենք տկար մենք էլ tool-եր ունենք մենք էլ ենք փորձում ճիշտ ապրել, ծկտել, ուղվել բայց Աստի եկեցու կաննի մեր հայրերի դրած որ գոնը շափատ գիրակի օրը պետք է պահոջ շրջանում պատարակ մատուցվի։ Իս պատարակ եթե մատուցեցիր, ինչ պետք է արվի։ Պետք է ճաշակես ու դրա համար մենք պատարակի ճաղոտքի մեջ հիշում ա որ Տեր Աստված ոչ թե մեր բարեգործությունների վրա դունայ, որեն կունայնենք, են, չունենք, այլ քո ապավինելով կարատ ողորմությանն եմ ես մոտենում այս ահեղ խորուրթին։ Դրա համար քաղանանը այս երկու ով, այս ուրիշների համար չեմ կարող ասել, բայց ընդհանրապես տենց է, այդ երկու ով վախով մտնում են ասելով թեր, քո ողորմությունն եմ ապավինում, ոչ թե իմ առակին ու կյանքին, ու այս ճաշակով նման նամանն էս մեծի պահոց շրջանի մեջ։ Եվ ամենքել 7 օր այստեղ պատարակ են կամեն օր, այսինքն ամենոր առվում, ամեն օր արվում, բայց ամեն ժամարը 7 օր պատարակ է մատուցում։ Տիրոջ գերեզմանի վրա։ Դրա համար հասկացակ գերեւի ապաշխարություն ի՞նչ է, ինչու պահ կաուտ քողորմություն։ Դե բնական որ է, որ կան հոգևորականներ, որ տարբեր խնդիրներ, տարբեր մեղքեր կան, որոնց մարդը Աստված ը, ապաշխարություն է դնում, տարբեր բուժումներ է տալիս այսպես ասեմ, բայց հիմնական դա երեքն են։ Դրա համար அந்த առرمان ಪಹೋಟ್ ಶರ್ಜಾನಿ ಮೇಚ್ ಕ್ರಿಸ್ಟೋನಿಯನ್ ಹವಟಾಟಸಿಯಲ್ ինಕ ಪೆಡ್ಕೆ ಐನ್ ಪೆಸ್ ಆಪ್ರಿ ವೋರ್ ಇರೆನ್ ಹಾಮರ್ ಪಾಹ್ಕಿ ಓರೆರೆ ಪಾಹ್ೋಟ್ ಶರ್ಜಾನಾ ದಾ ಕೆರಾಕುರ್ ಲಿನಿ ヴォಶ್ತೆ ನಸ್ತಿ ಮತಾಜಿ ಇಂಚ್ ಪೆಡ್ಕೆ ಉತಿ ಐ ಕೆರಾಕುರ್ ಲಿನಿ ಇರೆನ್ ಹಾಮರ್ ಒನ್ಸೊರ ಸೆನ್ಸ್ ಆಸೆಂ ಚಾಶಾ ತեսಾಕಿ ಫೊಫೊಖುಟ್ಸುನ್ ヴォಚ್ ಅವೆಲಿನ್ ವೋರ್ತೆ ಇಂಕ ಮಿшт ಜುಷ್ಕಲ್ ಏ ಆಪ್ರುಮ್ ಇಂಕ ಮಿшт ಆಹೋಟ್ಕಿ ಮೇಚ್ ಆ ಇಂಕ ಮಿшт միջքեթես մեղքը գործում ինքը շղճում է միշտ գիտակից հավատքով աստուծո հետ զրուցելով ապրում է իրեն այսինքն լուրջ ապաշխարություն, ոչ ապաշխարություն նրա համար, որը մեղք է գործում։ Իսկ քրիստոնյան հավատացյալը գիտակից հավատացյալը, հա, այդ հոգևոր մարդը ինքը միշտ փորձում է ա, ապրել ճիշտ ճեվի եւ ինքը ծաներ մեղքեր, որը լուրջ ապաշխարության կարիք ունեն։ Ինքը ցանկի մեջ կարոշ մատերի վրա գործի արդեն։ Հիմա եկեք հասկանանք ինչ եմ ասում, հա, որ Սուր Գրիգոր Տաթևացին ասում է կամ মেঘեր փոշի տեսակ, ներելի মেঘեր, այսինքն որ բոլոր মেঘերն նե, են ներելի, եթե դու շղճում ես։ Այսինքն ներելի թեթև, այսինքն փոշի տեսակ, ի՞նչ է, փոշին կարած զերկով սորպես թապտած լվաս անցնի։ Ասում է մենք դա ու մենք առորյա, որ ասում է մենք միշտ գանկի միջով մերնել է դրանք մեզ հետ են լինելու բայց կա ցաներ մեղքեր մահուչաբ մեղքեր ցաներ մեղքեր որոնք մենք կարող ենք առանց դրա ապրել տաթևածին ասում բայց առանց փոշի տեսակ ոչ ցաներ մեղքերը պետք է ապաշխարություն ինչպես ասում եմ լվաց հագուստը որ կեղտոտվում է շատ ցեխոտվում է պետք է աշառածես լվա սըս տրորը է շորը եւ այլն եւ այլն որ մաքրվի իսկ པարս փոշին մի հատ թափես տալի Սա է։ Դրա համար մենք այդ փոշի տեսակ մեղքերը առօրյա գործում են, կամ մեղքել են գործում չեն դիտակցում։ Դրա համար մենք միշտ աղոթում ենք, բարի գործ են կանում, հաղորդվում են ծիրոջ մարմինին, չէ՞, որ ասումա երբ որ կանան տալիս է ծիրոջ մարմինը ճաշակելու, ասումա սա էսի քեզի քաություն եւ իթողություն մեղած, ինչպես Հովանես Արաքյալն է ասում, ի թղթերի մեջ չէ ծիրոջ մարմինը արունը բեր մեղքերը մաքրում է հասկացա՞ք։ Իս ցաներ մեղքը գիտակից մեղքը, ցաներ մեղքերը դա արդեն պետք է լուրջ ապաշխարություն։ Հասկացա՞ք։ Իս քրիստոնյան գիտակից հավատացյալը տենց մեղքերի մեջ չին գնում։ Հм։ Դրա համար մեր եկեղեցու մեջ կա երկու ձևի խոստովանություն, կա անթարական, որը միշտ ամեն իրագի պատարագից առաջ կոստովանվում ենք, Եվ ոմանք ասում են՝ "Պետք չկա ինձի խոստովանվել", եւ ալեն, "Չէ, պետք է", եկեղեցին եկե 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 ասել է, "Պետք է խոստովանվես խոստովանությամբ", որովհետես ասակ մեղքերդ ու գործել ես։ Ինչպես մեր Տեր է փոր ուզում է առաքյալների ոդքերը լվա, Պետրոս ասում է գլուխս էլ լվա, ձերքս էլ լվա։ Չես գրից ասում է, "Չէ, ոնց թե դու ինձ պետք է լվաս", ասես, "Չէ, պետք է լվամ", եւ ասում է դեր դեպքում գլուխս եկ, ոդքերս, չէ ասում դե ձերքերից եւ գլուխս մա չէ վոդկերը այսինքն սրան մեջ խորուրդ կա որ վոդկերը մենք ուզենք չուզենք էս աշխարի հետ հփվում ենք կեղտոտվում ա փոշոտվում ա դրա համար ասում ասում եփոր մտնում եք մի տեղից դուրս է գալի թո ու ուզես, ուզես, դու միչև եկեղեցի այս հասնում, այնքան բաներն անցնում քո հետ, դու կաղաց գիտակցում դրա համար ընդհանուր խոստովանություն է արվում։ Բայց անհատական խոստովանությունը, աս իրենց, կյանքի մեջ կարող լինի միչև 20 անգամ, 15, 30, չգիտեմ, բայց շատ չի լինի, նույնիս 10 անգամ, որտեղ դա միած sense այդ իրո գզղճումը, դա մի ուրիշ վիճակ է, որը դու զղճում ես ու գնում ես քահանայի մոտ եւ խոստովանում ես սա դե հamar սիրելիներ մյուս բանն էլ ադամը երբոր մեղանչում է չէ մեր եկեսու հայրը շատ իմաստուն են վարվել երբոր պսակի ժամանակ ասում են ադ ադամին այսինքն պեսայն դու տերես իսկ հարսնացուին դու հնազանդ ես ինչու որովհետեւ ադամը Տեր չկանգնեց ևային Իրանտային հիշեսնում, նայ Ադամը տեր չկանգնես, գինը տկար գտնվեց։ Գինը Թուլեակեր ուզեց ա, ինքը գլիդեր լինել, ինքը ուզեց Ադամի տեղը լինել, սա Սատանան խաբեց։ Ու Ադամը տեր չկանգնես, չե՞ սկզբից ասում էին voskerից աի մարմնից ա, բան իմ, իմ մասնիկը սա, բան ու երբ ու որ միացSQLALCHEMY, դու իմես հետ այդ գործ ճունեմ։ Նույնը շատ տղամարդիկ, որ կինը սխալվում ա մի բանը անում կամ երեք է կզավակներ քո կտորն են քո է սա քո զավակներն են քո կարծես թե իր զավակը չի չէ իր վրիս քցում այդ այդ адамական հոգեբանություննա իսկ իվան ինչու հնազանդություն հնազանդության նրա մեջ չի որ ամուսինն ինչ ասի գնա պետք է անես չէ այ հնազանդության նրա մեջ ա որ դու ընդունում ես որ գլուխդ ամուսինն նա որ ինքննա տերը քո կյանքի ինչպես Տերն է մեր Հիսուսը ամուսնու գլխուխը։ Այսինքն դու գլխիցդ վեր չես կարա թռնես, հնազանդ լինելով ամուսնուդ մեջքի հետևից գաղտնի հարցեր չլուծես նույնիսկ ընտանիքիդ բարի բաների համար։ Ամուսնու հետևից դու բաներես անում, արդեն ադ, ամտնում, այդ անվստահությունը մտնում եւ ճակա տալիս է ཐարաբերությունների մեջ։ Հասկանում եք և այդտեղից արդեն ծերն է սկսում ակասել, խնդիրներ է լինում անգիտակից ամուսինը սկսում է բաներ անել եւ եւ եւ, և, և, և այլն, հա։ Դրա համար կինը պետք է միշտ հնազանդ լինի ամուսնուն։ Այո, ինքը չպետք է, ինքը պետք է իմանա ամուսինը ինչ ձեվիճաշ է սիրում, ինչ է սիրում, ինչ չի սիրում, որ դանի։ Ոչ թե ամեն անգամ assi դու ինչ ես ուզում, քո ամարը անեմ, էլ այնցել մի քիչ կներեք, կզզվացնեք, կհոգնացնեք ամուսնտուն տես այսով հատեման ամուսին եւ կին հարաբերությունը չի դրա մասին չեմ ուզում խոսել։ Հասկացակ դրա համար եկեղեցին ինչ որ մեր եկեսու մեջ այնքան շատ գանձեր կա, իրենից։ Դες եթե ցկսեք ուսումնասիրեք հասկանաք, դեզել հարկավոր պետք չի օտար եկեղեցիների փորձառություն այդ պրակտիկան ձերք վերելու, վերելու ձեր կյանքի մեջ։ Հասկանում եք։ Նու ցինց ինչի մասին էլի ասենք, օրինակ խունկը, հա։ Երբևէ՞ եմ տածել եք խունկ վառելը ինչի համար է եղը։ Խունկը վառում են, գիտեք, շատեր ասում են, չի, եթե խունկ վառենք, դևերը փախտում են։ Մի ծիծաղացեք, դևերը խունկից չեն փախնում։ Դևերը քո հավատքից են փախնում, դևերը པարս խաչից են փախնում։ Խաչ տնես, դևը չի փախնի։ Այ քո հավատքից է փախնում, քո հավատքից այդ խաչի հանդեպ, քո հավատքից, որ այդ խաչը դրելես, կախելես, գրումես, համբուրումես, նա պատրաստում էս այդ քո հավatքից է փախնում դեվը ոչ լինեն, դատորեն, եսն, դատորեն, է, highway, թե բուն խաչանշան այլ թե խաչի նշան լինի այնքան աշխարհի մեջ կա տաթևածինը լա ասում տաթեվածուն ավելի ճիշտ ընդդեմ տաճկած ասենց հարցազրույցալում իրար հարց են տալիս ասում է այն խաչի նշանը թռչունների մեջ կա մարտնել ասենց խաչաձև հա ասենց ունի գենթաների վրա խաչի դեր πάρχա ուրեմն դուք մարդիկ աշտում կենթան ենք աշտում տաթևածին ասում ոճ որտեւ մենք նյութը չենք աշտում որտեւ խաչը փայտից կարálni արծաթից ըննի մենք ձևն ենք իմաստն ենք աշտում այ որի խաչի մեջ հենց ինքը Հիսուս Քրիստոսն է դրա համար այդ հավատքն ա մեզ բարգում ոչ թե խունք վառելով սատանն է ծուխից փախնում է ոճ որտեւ դա հին ուխտի իմաստն է հին ուխտից է բերվում այդ խնկավառությունն է, բայց իրական որ sense նայեք, պատկերացեք մի 500 տարի առաջ եկեղեցի է, մեծ եկեղեցի, շատ ժողովուրդ կամ մեծ տոն է հավաքված, շոկ ժամանակ մարդիկ կներեք քրդնում են, ինչ հոտ է, ինչ բաներ, շատ դժվար է լինում այդ հոտը, այսինքն շնչել։ Դրա համար խնկարկել են, որ առաջին օրին այդ անուշահոտ բյուրի եկեղեցու մեջ երկրորդն էլ ըը խունքը ինքը անտիսեպտիկ է, ասես ինքը միկրոբների, վիրուսների դեմա։ Խունքը նույնիսկ ասում են խունքը եթե ծամես, կոկորտնա մակրում եւ այլն, չէ։ Հիմա դեղեր են պատրաստում խունկից, ասես ինքն հասկանու՞մ եք որ դա մի մարմնավոր sense վիրուսներից փրկելու, մակրելու ժամ ընդհաց կա։ Դրա համար մեզի պաուջ շրջանում խունք շատ չեն վառում շատ չի խնկարկում տաճար, եթե նկատածեք, չէ՞։ Չեն խնկարկում, չեն, բան, որտեվ ինչու այդ ի՞նչ ապաշխարությունա, դու պետք է այդ ամեն ինչը կառավանաս տանես, հոտերը, այդ հոտերը եւ այլն անտարտուն չտանես, կառավանաս տանես։ Դրանով որ պարսխուն գառելա դա դևեր չի քշում, կո հավատքնա հերացնում։ Գանով աղօթքին սիրելիներ, աղօթքի մեջ կարեւորը ոչ թե ե հանակն է ոչ թե ինչ որտե աղօթքն է օրինակ գալիս ասում են հայրիկոնք կարաս ասես մի հատ զորավոր աղօթք։ Նորից եմ ասում էլի աղօթքը, նյութը ինչ որ որ կա ինքը զորավոր չի կարող լինել, եթե քո հավatքը զորավոր չի։ Դա միջոց է, Աստված պատահական չի տումեզ նյութական բաներ։ Մենք կարանք աննյութական միջոցներով ապրել հոգևոր կյանքի, նույնիսկ տիրոջ մարմինը ինքը կարar փոխաբերական իմաստով տար աշինեն օդովս շուտ է առանց շոշափելի բաների միջոցով դրա համար ես ինքը տվեց շոշափելի հացն ու գինին որը մեր հավatքը կպնելով իրան դառնում է տiroջ մարմինն ու եւ արյունը եւ դա դառնում է զորավոր մեր կյանքի համար այդպես էլ աղօթքը դա թղթի վրա գրած կամ ինչ-որ թարերով ինչ-որ նյութական բաներ են բայց կպնելով մեր հավatքին ինքը հրաշագործ է դառնում եհամար պետք չի փնտրել զորավոր աղոտ, քան բարեր փնտրել, կարդալ որով էս աղոտքնա։ Շատ դեպքում մեր հավատացյալները նարեկ են կարդում զորավոր աղոտքը։ ասում էս կներես էլի օրինակ 41 սաղմո գլուխը նարեկացի, հա, worthi asun։ Հարց եմ տալ, ունակում են շատ զորավոր աղոտքի, ասում եմ լավ։ Իսկ դու ի՞նչ ես խնդրում այդ աղոտքով։ 99% 80, որ են, որ ու որ հարցրել եմ, որոնք գրափարով סընս քարթում են օրը քանի անգամ, סընս նաման որ հարեւանը ռոկա լսում ու ինքը սընս կամ ալին են, մեղք անած ինձ դևք էլի կարծես թե հիմա գնդակը հալում է դևերը հիմա փախնեն ու ինքը ավելի ջղայնանում ու ինքը սկսում են ավելի քարթալ ու զարմանում այնքան ու այդ մաքտ ռոկը շառնակում է լսելն էս օրինակը ծերեցի այսպեսի 99% չգիտեն ինչ են խնդրում Հիմնական ասում եք դե խնդրում ենք որ դևերը հալածեն, փախնեն, եսիմինչ են։ Այդտեղ ես խնդրանք չկա։ Մեջը ես հիմա չեմ ասի ձեզ, գնացեք ուրشادիր կարդացեք եւ հետո գրեք այս տեսահոլովակի տակ, թե որն էր խնդրանքը։ Ու հասկացեք որ այդտեղ ի՞նչ խորը իմաստ կնարեկածվեց զորությունը ենք համա որ ինքը շատ բան է, ես նկարագրում ծուցա տալիս վերջում բանա, մի բան ա, մի նախադասություն, մի երկու բառով մի բան ա խնդրում, որ այդ ամբողջ կարդացածը քերքո մեջ հավատքա տալիս, քեզի հասկանում ի՞նչ էր այդ աղոտքը։ Դա ամար ցանկալիա, որ նարեկ կամ որևէ աղոտներ նախ աշխարաբար կարդացեք, հասկացեք ի՞նչ է կարդում, լավ թող ձեր ուհնուց ուցի մեջ մտնի, նոր գրափարը անցեք որտեվ պողոցն էլ ասում, չա, ավելով մի քանի բառ հասկանալով ասեմ, քանթել լեցուն բառ խոսքերը ասեմ առավանց հասկանալու։ Եթե դու աղոթում ես, չես հասկանում ինչ ես խնդրում, այդ գիտեք ինչի է նման, մեկ ասում է, ասում է դու խնձոր ես ուզում, օրինակ, գալիս ասում ես, ես ապա ինձի տանձ կտաս, պապան տանձա տալի ու դու տանձը վերցում ես ու նեղացած գնում ես, չէ՞ որ ես խնձոր եի ուզում։ Ոմանկել ու ասում են, գիտես ինչ Եթե դու ցանկանես խնդրում 10 անգամ հայրմեր ասա կամ հավատով խոստովանիմ մի քանի անգամ ասա 24 տունը բայց ասում եմ այնտեղ օրինակ կա կոնկրետ խնդրանք կոնկրետ բանի համար չկա Չէ օրինակ ես խնդրում եմ ի՞նչ ասեմ խնձոր եմ ուզում բայց այդ աղոթքի մեջ խնձորի մասին ոչ մի բան չկար ասված այնտեղ ուրիշ բաներ է խնդրվում Իս մենք շատերս հավատացանն են, էս է թոքե որ արժեքներ են շատերը։ Չէի քնտրում, դուք նյութականն եք քնտրում։ Ու դուք մտածում եք, եթե դուք նարեկացու այդ 41 գլուխը կարդա կամ հավատով խոստովան այդ 24 տուն 24 անգամ օրական կարդա, ձեր խնձորը, ձեր այգին կաճի։ Չէ, դրա համար Պարսبان, դու բանս ենս քընտրելու Աստուծ, Պարս, Տեր Աստված, էս բանը ինստու գու կամքով իստու հավատքով խնդրի իսկ այն նարեկացու կամ ըլեմ ասում հավատով խոստovan ու շնորհալու է որ կարթում ես կարթա խնդրի այն բաները ինչ որ գրած է այդ հավատքով մտեցի որ աստվածն քեզ տա դա? դա մոգություն ա դա գիտեք sense մի հատ բանկա սպիտակ ու ով մոգություն այսինքն երկուսը սատանային են ծառայում բայց այն սպիտակիտա քողարկված sense մթում թես բանը գիտեք սրբերինա դիմում աղօթքների միջոցով են այդ ամենի չան, բայց դիվայն բան է։ Հմ դրա համար եթե դու աղօթում ես աստծուն պետքա կոնկրետ բան խնդրես։ Այդ կոմից մեր աղանդավոր եղբայր մոլորված քույր եղբայրներն են, որոնք գիտակից ինչ որ բան են խնդրում աստված տալիս է իրանց, իրենք կոնկրետ բան են խնդրում։ Ոչ թե գնում ինչ-որտեղ ինչ-որ բաներ են ասում, որ աստված իրանց այսին ոչ համահույց Դա շատ կարևոր է։ Դու ամը եկանք այն բանին, որ դու պետք է հասկանաս, ի՞նչ ես ուզում։ Դու ի՞նչ ես խնդրում։ Ու երբ որ դու գիտես ի՞նչ ես ուզում, դու ձգտում ես դրան։ Դու եթե ուզում ես մեղքերից ազատագրում, դիտակից ճափով գալիս ես, դու աղոթում ես, բայց դու ելես ձգտում, որ փոխվես, ձգտում ես, որ այդ մեղքը չգործես, ոչ թե դու գնում ես մի հատ բանես անում, որ աղոթում ես մեղ չգործեմ, բայց ուշքումիտքը եւ պաղոթքս սփրծնի վազեմ այդ բանը գործեմ։ Այս չի լինի սենց։ Հասկանու եք դրա համար շատ կարևորա դուք հասկանալով ամեն ինչ անեք։ Շատ բաներ կա իր ժամանակին ալնում, լինումա մեղքի գիտաակցիոնը, կարող ես դուք ամբողջ կյանքը ապրեք չգիտաակցեք, որ դա մեղքի մեջ էք։ Ու այսօր մեկ էլ սենց մի հայտնություն ա գալիս, աստված բացում ա որտեվ հասկանում ա, որ դու այսօր կարាស់ դա շա գarelu տանելու այդ ծանրությունը քեզ կարո մի տարի առաջ բաց էր այդ մեղքը քո մեջ դու կարո չդե իմանալ հուսահատվեր դրա համարի փոր այդպես տեսնում ես շատ շատ է գարցին հայր եւոնձ մեղք կորցացի մեղքեն գործում ասեմ ուրախացի ոս, դ, ոչ թե ոչ թե ուրախացի որ մեղք ես գործում ուրախացի որ տեսնում ես այդ մեղքը գիտակցում ես որ դա մեղք է Աստված քեզ ծածում որ դու փորձես, ազատվես, դու ասում ես դեր մեղքերից ների բաց, որ սրպվեմ, մաքրվեմ, եք եք սրպվեմ, համար, է սրփվեմ, մաքրվեմ, է քեզ ցույցա տալի, սրփվի, մաքրվի։ Դրաмаш ը voskemberan ասում ես թե դու ինքդ չես ձգտում իշուրթե բան անելու, դու ինչ կամել խնդրես Աստված քեզ չի օգնի։ Այսպիսի բաներ իրոք սիրելի... անդիսատ է, իրոք հավատացյալներ ու կնդիրներ, որ հետևորդներ, որ լսում եք ինձ, գիտեք, པարզ ապրեք, գիտակից հավատք ունեցեք, հասկացեք ու ուրիշ փորձառություններ, այսինքն պրակտիկաներից հեռու մնացեք։ Մեր եկեղեցին առատապես ենքամ Գանձա, մեր հայր եկեղեցու ենքամ Բանկա, որ ենքամուր խորանած միած են ծովկյանոսի մեջս տանելը ա անդած տանում այնքան բան է կսորում հասկանում ու էլ դες պետք չի լինի էլի ուրիշ գիրու գրականություն կարդալ ցավոք սա էսոր քիչ են գրականությունը բայց այն ինչ որ որ կա այլ դա ինձ թվում ավաղական է որ դա կարդակ այսօր թարգմանվումը շատ պարկաս ու շատ բաներ կա ը արդեն աշխատություններ կա աշխարաբարի վերածում կամ հրատարակման նույնիսկ գրափարով վերցրեք կարդացեք ինձ հայրերի հրատականները ապաշխարության այս դիրքը Աշոտ Արևշատյան ունի ապաշխարության մասին այս տարբեր հրատական հայրերից հավաքած կտեսնենք այսպիսի բաներ շնորհակալ եմ որ համբերեցիք լսեցիք ինձ եթե հարցեր կունենաք գրեք Աստված զես օրտնի այսօր պատարակին դիշեմ բոլորին ով որ պետք է լսի այս տեսահոլովակը նայ եւ լսի Աստված զես օրտնի եւ մեր ժողովրդին Աստված ճանաչողության աստուն սիրելու աստուն մոտենալու շնորտա Աստված զես պահապան